Ողջույն, եթե դուք զբաղվում եք բիզնես գործունեությամբ կամ մտադիր եք զբաղվել, ապա հավանաբար լսել եք դրամական հոսքերի, դրանց կառավարման եւ առհասարակ կարեւորության մասին։ Երիտասարդ տնտեսություն հաղորդաշարի այսօրվա հյուրը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ասպիրանտ Գագիկ Բադադյանն է։ Ողջույն, Գագիկ։ Բարացես։ Շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Միանգամից շատ ուղիղ հարց, Գագիկ, ինչ է նշանակում դրամական հոսք եւ արդյոք սա միայն կանխիկ փողի հոսքի մասին է։ Իրականում բիզնեսի կառավարման գործընթացում էական կատեգորիա է դրամական հոսքը։ Ընդհանրապես, ինչպես ցանկացած պարագայում է հոսքը, այսինքն ենթադրում ենք մուտք ու ելք, այնպես էլ այս դեպքում դրամական հոսքը դրամական միջոցների մուտքերն են, այսինքն ներհոսքերը, ինչպես նաև արտահոսքերը, այսինքն ելքերը կազմակերպությունից։ Ասել միայն, որ դրամական հոսքը ձևավորվում է կանխիկ միջոցներից, իրականում սխալ է, որովհետև այն դրամական միջոցները, որոնք գտնվում են կազմակերպության, օրինակ բանկային հաշիվներում, դրանց մուտքը եւ ելքը եւս կազմում են կազմակերպության դրամական հոսքերը։ Եթե ավելին ասեմ, ներկայումս եւ իրավական կարգավորումներով եւ բիզնես միջավայրի զարգացման ներկայիս մակարդակով պետք է շեշտենք, որ առավել էական են հատկապես անկանխիկ հոսքերը, որովհետև դրանք ավելի մեծ տեսակարար կշիռ ունեն այսօր։ Մարդիկ հաճախ են շփոթում ֆինանսական հոսքերը դրամական հոսքերի հետ եւ մեկը մյուսի փոխարեն օգտագործում են, այլ որոնք են սրանց տարբերությունները։ Բիզնեսի ֆինանսների կառավարումը իմ կարծիքով հենց սկսվում է այս երկու կարևորագույն կատեգորիաների տարբերությունները հասկանալով։ Ինձ թվում է ավելի պատկերավոր լինելու համար օրինակով փորձենք հասկանալ, հա։ Ընդունենք, ես ձեզ վաճառում եմ որևիցե ապրանք։ Երբ որ ապրանքի վաճառքը տեղի է ունենում, այդ պահին ինձ մոտ ձևավորվում է եկամուտ։ Բայց գուցե դուք դրա համար վճարելու եք օրինակ մի քանի ամիս անց։ Իսկ փաստացի ինչ ստացվեց։ Այսօր ես եկամուտ ունեցա, բայց այս եկամուտի մասով դրամական մուտքերս տեղի են ունենալու որոշակի ժամանակ անց։ Այսինքն էականորեն կարող են առաջանալ խզումներ։ Նույնը կարող է նաև ծախսի տեսանկյունից լինել, արդեն կանք մի փոքր բիզնես միջավայր։ Ընդունենք, կազմակերպությունը հաշվապահական ծառայությունները ստանում է outsource-ով, այսինքն մեկ այլ կազմակերպություն մատուցում է հաշվապահական ծառայություններ։ Այս կազմակերպությունը, երբ որ համապատասխան հիմնավորման փաստաթուղթը դուրս գրի ծառայությունը մեր մատուցելու, ֆիրմայի համար այդ ծառայության ստացումը արդեն իսկ ծախս է լինելու, սակայն գուցե նա որոշն է ամիս, մի քանի ամիս անց վճարյաց ծառայության համար։ Այսինքն ստացվեց մի բան, որ միշտ չէ, որ կազմակերպության ֆինանսական ու դրամական հոսքերը կարող են համընկնել, որովհետև կազմակերպության դրամական հոսքերը, ինչպես նշեցինք, դրամական միջոցների մուտքերն ու երկելն են, իսկ ֆինանսական հոսքերը կազմակերպության եկամուտներն ու ծախսերն են։ Գագիկ, եթե մարդը նոր է սկսել զբաղվել բիզնեսով եւ ունի առավել եւս տնտեսագիտական կրթություն, ինչպես կարող է գրագետ կառավարել իր դրամական հոսքերը եւ ինչին հատկապես պետք է ուշադրություն դարձնել։ Հատկապես երբ խոսում ենք փոքր բիզնեսի մասին, ավելի էական նշանակություն ունի հենց դրամական հոսքերի, դրամական միջոցների կառավարումը, այլ ոչ թե ֆինանսական հոսքերի կառավարումը, որովհետև հաճախ հենց բիզնեսմենները շփոթում են այս երկու հասկացությունները եւ նրանց մոտ առաջանում է, այսպես ասած, երկվություն իրավիճակի։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս առաջին հերթին փոքր բիզնեսին կառավարել հենց դրամական հոսքերը ու դրամական միջոցները։ Դրամական միջոցների կառավարման մեխանիզմները բազմաթիվ են, ու բնականաբար ոչ տնտեսագետ բիզնեսմենները եւս կարող են որոշակի գրականություն ուսումնասիրել հատկապես կորպորատիվ ֆինանսների տեսանկյունից։ Սակայն նշեմ, որ պետք է կենտրոնանալ հետեւյալ 3 առանձին կատեգորիաների կառավարման վրա։ Առաջինը, պետք է կառավարվեն դեբիտորական պարտավորությունները։ Մասնավորապես, դրանք այն պարտավորություններն են, որոնք մեզ պետք է վճարեն։ Այսինքն ապագայում ստացվելիք գումարները։ Այսինքն եթե ես ձեզ վաճառել եի ապրանքը, այն գումարը, որ դուք ինձ պետք է 3 ամիս հետո տայք, դա ինձ համար դեբիտորական պարտք է։ Առաջինը պետք է կառավարվեն դրանք։ Ինչ է ենթադրում սրա կառավարումը։ Հստակ մեխանիզմների միջոցով դեբիտորական պարտքերի հավաքագրման ժամկետների ճշգրտում, այսինքն։ Նույն իրավիճակը նաև մյուս բաղադրիչի դեպքում է՝ կրեդիտորական պարտքերի։ Վերադառնանք մեր օրինակին։ Հաշվապահական ծառայությունը, որին ֆիրմա ստացել է, դրա համար ես պետք է վճարեմ օրինակ 2 ամիս անց։ Քանի դեռ չեմ վճարել, դա ինձ համար կրեդիտորական պարտավորություն է։ Այսինքն քեշի դրամական միջոցների կառավարումը հենց սկսվում է առաջին հերթին այս երկու բաղադրիչների կառավարմամբ։ Ամենապարզ օրինակը, որով կարելի է կարգավորել, հետևյալն է. ամեն ինչ անել, որպեսզի դեբիտորական պարտքերը ավելի շուտ հավաքագրվեն,
քան մենք կվճարենք մեր կրեդիտորական պարտավորությունները։ Այսինքն այն գումարները, որ պետք է մենք ստանանք, ավելի շուտ ստանանք եւ ավելի ուշ մարենք նրանք, որոնք մեր մասով էին արդեն։ Եվ վերջին բաղադրիչը ամենալայն առումով քեշի կառավարման պաշարների կառավարումն է։ Պաշարները ուրեմն կազմակերպության ապրանքներն են, հումք, նյութեր, արտադրանք, այսինքն ցանկացած ապրանքանյութական առկայություն պահեստում։ Դրանց կառավարումը ինչ է ենթադրում։ Պետք է հստակ կազմակերպությունը, կառավարի դրանց ծավալները կազմակերպությունը։ Այսինքն դրանց չափից շատ ավել լինելը ենթադրում է դրամական միջոցների սառեցում։ Դրանց չափից քիչ լինելը ռիսկային է կազմակերպության համար։ Եթե բնականաբար կհետաքրքրի մեր բիզնեսմեններին, ապա այս առումով անհրաժեշտ է ուսումնասիրել գրականություն շրջանառու կապիտալի եւ դրա կառավարման հետ կապված։ Ընդհանուր առմամբ, երբ այս 3 գործիքները բաղադրամասերը, կատեգորիաները կառավարվեն, իսկ դեբիտորական պարտ, կրեդիտորական պարտ եւ պաշարներ, ավտոմատ կերպով կկարգավորվի արդեն դրամական միջոցների շարժը ու արդեն դրամական միջոցների ցիկլայնությունը։ Այսպես ասած, որը ցույց է տալիս, թե միջինում դրամական միջոցը քանի օր է մնում կազմակերպությունում։ Որքան արագ տեղի ունենա դրամական միջոցների շարժը, այնքան արդյունավետ է դրամական միջոցների կառավարումը։ Դրամական խոշոր միջոցներ ունենալը արդյոք ենթադրում է ունենալ նաև մեծ շահույթ եւ հնարավոր է բավարար միջոցներ ունենալու դեպքում նույնիսկ ընկերությունը կանգնի ստրանկացման եզրին։ Հայաստանյան ֆիրմաներում կա նման կարծրատիպ, որ որքան բարձր է մեր դրամական միջոցների մնացորդը, այսինքն որքան մեծ դրամական միջոցներ ունենք, այնքան ֆիրման թվում է, թե ավելի կայուն է։ Իրականում այս մոտեցումը ամբողջությամբ սխալ է, որովհետև դրամական միջոցների մեծ ծավալը ենթադրում է սառեցված միջոցների առկայություն, այսինքն այդ գումարը բիզնեսմենը կարող է օգտագործել շահույթ ստանալու նպատակով։ Այսինքն առաջին հերթին միանգամից բացառեցինք դրամական միջոցների մեծ ծավալի առկայությունը կազմակերպությունում։ Միևնույն ժամանակ դրա ծավալը ևս չպետք է պակաս լինի։ Այսինքն կարևոր խնդիր է ունենալ դրամական միջոցների այնպիսի ծավալ, որը չի ստեղծի իրավիճակ, երբ սառեցված են մեր միջոցները, բայց միևնույն ժամանակ ձեր կողմի նշված ցնանկության ռիսկի առաջ չենք կայնի։ Եկեք չխոսենք ցնանկության մասին, այլ խոսենք անվճարունակության մասին, որովհետև մինչ ցնանկությունը կա անվճարունակություն։ Ինչի անվճարունակությունը։ Անվճարունակությունը կազմակերպության այն իրավիճակն է, երբ վերջինս կարող չէ մարելու իր պարտավորությունները ժամանակին եւ ամբողջությամբ։ Սա եկավ հենց դրամական միջոցների ծավալի խնդրին։ Եվ այս վճարունակության խնդիրը լուծելու համար էական է լուծել կազմակերպության իրացվելիության հարցը։ Երբ է որ դրամական հոսքերը մեզ կարող են հուշել, որ ինչ որ բան այն չէ եւ պետք է անհանգստանալ ու ինչ որ բան ձեռնարկել։ Ամենաառաջի խնդիրը հենց վճարունակության խնդիրն է։ Երբ ընկերությունը հասկանում է, որ չի կարողանում ժամանակին ու ամբողջությամբ մարել իր պարտավորությունները, ուրեմն ընկերությունը ունի դրամական միջոցների կառավարման խնդիր։ Իսկ առաջին ահազանգը հենց սա է, որովհետև դրամական միջոցների ամբողջությունը այն է, որ կազմակերպությունը ապահովի իր վճարունակությունը, իր իրացվելիությունը։ Իսկ եթե նա չի կարողանում իր պարտավորությունները մարել, ուրեմն արդեն իսկ ունենք ահազանգ, որ կազմակերպությունում քեշը արդյունավետ չի կառավարվում։ Շնորհակալություն Գագիկ բացատրական զրույցի համար։ Ձեզ եւս շնորհակալություն, հետեւեք մեզ, որպեսզի բաց չթողնեք մեր մյուս զրույցները։